ունեք երակներ ոտքերի վրա, ծայրանդամների, ապա անպայման կատարեք դուպլեքս հետազոտություն, որի արժեքը 5000 դրամ է, բայց այն ձեզ տալիս է լայն տեղեկություն, թե ինչպիսի վիճակ է ձեր անոթները, կա այնտեղ տրոմբ, թե ոչ։ Իսկ եթե կա տրոմբ, ապա անպայման դեղորայքային բուժումով, որովհետև տրոմբը ռումբ է ձեր օրգանիզմի համար։ Իսկ եթե չկա, երակների խնդիր է կամ ցավային խնդիր, ապա շատ լավ օգնում է խնձորի քացախը։ Խնձորի քացախը ամեն առավոտյան տաք ջուր խմելուց հետո, ընդամենը կես ժամ հետո լցնում եք որևիցե բաժակի մեջ 200 գրամանոց տարայի մեջ խնձորի քացախ, մեկ թեյի գդալ և ընդամենը կարող եք լցնել ջուր, գոլից մի քիչ բարձր և կես թեյի գդալ մեղր համի համար և նաև որպեսզի ձեր ստամոքսը դարձնի հիմնային։ Այս բոլորը օգտագործելով կտեսնեք և ձեր երակների վիճակը կլավանա և նաև միաժամանակ դրեք թրջոցներ քնելուց առաջ կամ կարող եք ամբողջ գիշեր թողնել, որովհետև խնձորի քացախը ինքը տոկոսային մեծ էսենցիա չի պարունակում և շատ լավ է ձեր համար։ Միկրոէլեմենտներով, հանքանյութերով հարստացնում է սրտի աշխատանքը, լավացնում, անոթները դարձնում էլաստիկ, ամենակարևորը ինքնազգացողությունը ձեզ լավանում է։